Ծանոթաց եք Ջեքն է, Օնիկը նրա մտերիմ ընկերն է, ուրիշներին թողնում է շոյել, բայց միայն նրա հրահանգներն է կատարում։ Ջեքը արտակարգ իրավիճակներում որոնողափրկարարական աշխատանքների համար վարժեցված 6 շներից մեկն է։ Մի անգամ նա արդեն ցույց է տվել իր հմտությունները, փրկել չի հաջողվել, բայց փլատակներից դիակ է հանել։ Այս շունը մասնակցել է աշխատանքներին Չարենցավանում ու հայտնաբերել է մահացած դիակը խորության վրա։ Կառավարության ղեկավարին նախարարն ուղեկցում է տեխնիկայի ցուցադրության։ Նոր մեքենաները կառույցը ձեռք է բերում հիմնականում միջազգային ծրագրերով։ Կինոլոգների մոտ վարչապետը երկար կանգ չի առնում, տեսնելու շատ բան կա։ Այս մեքենան օրինակ ընթացքի ժամանակ կարող է մի ամբողջ ճգնաժամային կառավարման կենտրոնի փոխարինել։ Այստեղ բոլորի հետ կապերը ունենք, այստեղ ավտոնոմ հանում են սա միանգամից իր հոսանքով, իր ամեն ինչով։ Հոսանք է այստեղ միանգամից կա, սա Ֆրանսիայի բանն է, նվիրատ Վարչապետին ուղեկցում է պաշտպանության նախարարը, փրկարարին ամենալավը զինվորը կարող է հասկանալ, գործակցել են և համատեղ ծրագրեր դեռ ունեն։ Այսօր նրանց հետ միասին մենք միջոցառումներ ենք իրականացնում սահմանամերձ բնակավայրերի քաղպաշտպանության խնդիրներ ավելի բարձր մակարդակի բարձրացնելու։ Մենք ուժային կառույցներն ենք, մենք ավելի լավ ենք մեկս մյուսին հասկանում և պատրաստ ենք ցանկացած դեպքում մեկս մյուսին աջակցելու։ Այս արխերում այն ամենն է, ինչն անհրաժեշտ է փրկարարին՝ ծալվող աթոռներից մինչև ճոպաններ։ Նման արխերը մոբիլ փրկարարական խմբում պարտադիր են, դրանց թվականակը պիտի շատացվի, քանի որ եկող տարվանից սերտիֆիկացումից հետո հայ փրկարարները կարող են միանալ միջազգային փրկարարական առաքելություններին։ Մինչ այդ մեր փրկարարները վարչապետին են ցուցադրում իրենց հմտությունները, պայմանական հրդեհ, պայթյուն, վիրավորներ, փրկել են նրանց մասնագիտական պարտքն է։ Պայմանական վտանգը չեզոքացված է, նախարարն ու վարչապետը շտապում են շրջայցի հաջորդ հանգրվան։ 9 բալ հզորությամբ երկրաշարժիչ չսարսափող այս շենքի նկուղում Հայաստանի բոլոր նախարարությունների պահոստային սերվերներն են։ Եթե իհարկե Աստված մի արածցե լինի աղետ և նախարարություններից ինչ-որ մի նախարարություն շարքից դուրս գա, պահոստային սերվերային կենտրոնի միջոցով մենք կարող ենք ղեկավարել, այսինքն այստեղից կարող է ղեկավարվել տվյալ նախարարությունը։ Շրջայցի ավարտին վարչապետը պատվավոր փրկարարի և սպայական կոչումներ է հանձնում իրենց աշխատանքով առանձնացած փրկարարներին։ Սպարտակ Գրիշյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։